Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, մեդիա կենտրոնում տեղի ունենա Հայաստանում Շվեյցարիայի համադաշնության արտակարգ և լիազոր դեսպան Լուկաս Գասսերի Մամուլիասուլիսը, թեման է Հայաստան-Շվեյցարիա հարաբերությունները։ Մենք կանդրադառնանք, այսպես կամփոփենք անցյալ տարին Հայաստան-Շվեյցարիա հարաբերությունների տեսանկյունից, ինչու՞ չէ կանդրադառնանք նաև հնարավոր ապագա զարգացումներին այդ հարաբերություններում, և մի փոքր կանդրադառնանք ռեգիոնալ թեմաներին։ Ես կընտրեմ լրագրողներին սկզբից հարցերը կուղեմ ես, ուրեմն պարոն դեսպանին, եթե այդ հարցերի շրջանակներում կլինեն ճշտող հարցեր, ես խնդրում եմ ինձ իմաց տվեք, ես խոսքի իրավունքը կփոխանցեմ ձեզ, իմ հարցերից հետո արդեն կարող եք հարցեր ուղարկել դուք։ Շնորհակալ եմ, պարոն դեսպան, մեր հրավերը ընդունելու և ներկա գտնվելու համար։ Պարոն դեսպան, այսպես գնահատելով Հայաստան-Շվեյցարիա հարաբերությունները 2016 թվականին, ես կուզեի հիմնական ձեր նշումները կատարեք հիմա, ասեք մեր լսարանին և լրագրողներին դրանց մասին մի փոքր, և կխնդրեմ նաև անդրադառնաք վերջերս տեղի ունեցած վարչապետի հետ, Հայաստանի վարչապետի հետ հանդիպմանը, ինչ համաձայնությունների եք հանգել այդ հանդիպմանը, և ինչ կարելի է ակնկալել Հայաստան-Շվեյցարիա հարաբերություններում։ 25 years was the question, right? No, you just had the highlights. Highlights of last year, 2016. 2016, okay. Yes, thank you very much, first of all, for this occasion to speak to all of you, thanks to the Media Center especially. So 2016 was a very intense year. We had a lot of exchanges, people-to-people contacts, and also economic relations, of course, which are getting better and better between Switzerland and Armenia. 16 թվականը բազմաբովանդակ էր, լի էր ժողովրդի հետ կոնտակտներով, ինչպես նաև տնտեսական կապերի աշխուժացմամբ։ Switzerland and Armenia signed a visa facilitation agreement. Շվեյցարիան Հայաստանը վիզաների դյուրացման համաձայնագիր կնքեցին անցյալ տարի, which is not a full liberation from the visa duty, of course. Որը լրիվ չի ազատականացնում վիզային ռեժիմը, անշուշտ, but which contributes to facilitate our people-to-people exchanges in a significant way in the framework of Schengen. Նշանակալի նպաստ է բերում ժողովրդների միջև կապերը դյուրացնելուն անշուշտ Շենգենի շրջանակներում։ We had also many cultural exchanges. We participated, as every year, in the Francophonie program, in the Settimana della Lingua Italiana in October. Մենք նաև մշակութային աշխուժ կապեր ունեինք, ինչպես եւ ամեն տարի մասնակցեցինք ֆրանկոֆոնիայի շաբաթին, ինչպես նաև իտալերեն լեզվի շաբաթօրյակին. And in the framework of these two programs, but also besides these two programs, we had art exhibitions, we had classical music concerts, we had literature, writers presenting their works in Armenia, we had many books from Switzerland translated into Armenian, and we had, of course, as every year as well, scholarships which were given to Armenian scientists. Այս երկու միջոցառումների ընթացքում անշուշտ եւ նաեւ դրանց շրջանակից դուրս մենք բազմաթիվ մշակութային միջոցառումներ ունեցանք, ցուցահանդեսներ, համերգներ, շվեյցարական գրականությունը թարգմանվեց հայերեն, գրքերի տոնավաճառներ եղան, այսինքն բազմաբովանդակ էր նաեւ մշակութային իմաստով տարի։ And indeed, I had the pleasure last week to meet with the Prime Minister, Mr. Karen Karapetyan. Եվ իսկապես անցյալ շաբաթ ես պատիվ ունեցա նաև հանդիպելու վարչապետ Կարեն Կարապետյանի հետ։ This was a first opportunity for us to exchange on Swiss-Armenian relations. Սա առաջին հնարություն էր, որ ընձեռվել էր, մենք երկուսով մեր կարծիքները փոխանակեինք հայ-շվեյցարական հարաբերությունների մասին։ We assessed the state of economic relations, of investments, of trade. Անդրադարձանք տնտեսական հարաբերությունների մակարդակին, ներդրումներին, առևտրաշրջանառությանը, and the generalized system of preferences which Switzerland also offers to Armenia. Ինչպես նաև մաքսային GST համակարգը, այսինքն նախապատվությունների ընդհանրացված համակարգը, որը Շվեյցարիան ընձեռում է Հայաստանին իր հետ առևտրի շրջանակներում. And also the development of our economic and political relations in the near future. Եվ մոտ ապագայում նաև փորձեցինք ուրվագծել մեր քաղաքական եւ մշտական հարաբերությունների ուղղությունը։ Շնորհակալություն, պարոն դեսպան։ Պարոն դեսպան, Շվեյցարիան համարվում է աշխարհի ֆինանսական կենտրոններից մեկը։ Ինչ հեռանկարներ կան ըստ ձեզ Հայաստան-Շվեյցարիա հարաբերություններում, հատկապես ֆինանսա-տնտեսական համագործակցության տեսանկյունից։
I think we must make an important distinction here. Important investment in the Armenian financial sector takes place already from Switzerland, and that is private capital. But often when there is talk in Armenia about international economic cooperation, people think of the development cooperation, and here Switzerland and Armenia are also important partners since 1988, since the earthquake in Spitak and Gyumri. But I suppose that the question relates to the first, to the financial cooperation. And so Switzerland and Armenia are already partners in financial cooperation in the field of finance through direct investment from Switzerland in the local financial sector. Եվ այս իմաստով Շվեյցարիան Հայաստանը արդեն համագործակցում են, քանի որ ուղղակի ֆինանսական ներդրումներ են արվում Շվեյցարիայի կողմից Հայաստանի ֆինանսական շուկայում. Armenians are known as being good service providers, and this is true also in the financial world. Հայերը համբավ ունեն որպես ծառայությունների ասպարեզում շատ հմուտ, եւ սա վերաբերում է նաեւ ֆինանսական սեկտորին. And historically, of course, Armenia is a nation of traders. Պատմականորեն առևտրականների իհարկե ազգ է եղել. So I think it's only natural that we develop our relations between Switzerland's financial sectors and the Armenian economy. Ուստի մենք բնական կլիներ, եթե մենք Շվեյցարիայի եւ Հայաստանի ֆինանսական սեկտորների միջև հարաբերությունները սերտացնեինք. And you mentioned Switzerland as an important financial center. That is true. Why is it so? Why is Switzerland an important financial center? Դուք հիշատակեցի, որ ֆինանսական կարևոր կենտրոններից մեկն է Շվեյցարիան, որը անհերքելի է, բայց հարցակում թե ինչով է դա պայմանավորված? That is because we have enjoyed a long period of historical stability. Պատճառը, որ մենք շատ երկար ժամանակ պատմականորեն կայունություն ենք ունեցել մեր երկրում. And we are seen as efficient and trustworthy. Ուստի բոլորի կողմից դիտվում ենք որպես արդյունավետ եւ արժանահավատ երկիր. And I think for Armenian for Armenians to be efficient and trustworthy, it's not a major challenge. Իսկ հայերի համար արժանահավատ եւ արժանավետ լինելը մի մեծ դժվարություն իրենց չի ներկայացնում։ And with stability it's a little bit different. In 25 years of independence, I can say that Armenia has already reached a reasonably good level of stability. Եվ այս անկախության 25 տարիների ընթացքում պիտի ասեմ, որ Հայաստանը արդեն հասել է կայունության բավական ողջամիտ մակարդակի։ But the unresolved conflict about Nagorno-Karabakh is of course a challenge for Armenia when it comes to being perceived worldwide as a stable country. Խնդիրը այստեղ աշխարհում եք այդ որպես այդպեսին ընկալվելն է որպես կայուն երկիր եւ այստեղ չլուծված խնդիրը Լեռնային Ղարաբաղի իհարկե որոշակի մարտահրավեր է ներկայացնում. And being perceived as a stable country is very very important for the development of a financial sector. Ֆինանսական սեկտորի զարգացման համար ամենակարևորը հենց որ քեզ ընկալեն, այսինքն տպավորությունն էլ թողնես կայուն երկրի, ոչ միայն լինես այդպեսին։ Շնորհակալություն։ Պարոն Դեսպան, դուք հիշատակեցիք GSP Plus համակարգի մասին, որ Շվեյցարիան տրամադրել է Հայաստանին առևտրատնտեսական հարաբերությունների տեսանկյունից։ Այն ինչ ներուժ կա այստեղ առևտրատնտեսական հարաբերությունների զարգացման համար, որովհետև GSP Plus-ը ինքը արդեն, այսպես ասած, արտոնությունների համակարգ է, եւ ինչ կարող է Հայաստանն առաջարկել Շվեյցարիային։ Yes, so the generalized system of preferences is very important, and I think it's little known, it's too little known here in Armenia that Switzerland also offers this instrument. GSP համակարգը շատ դրական ազդեցություն կարող ունենալ առևտրում, այստեղ խնդիրը այն է, որ դժբախտաբար այն շատ քիչ հայտնի է Հայաստանում, քչերը գիտեն, որ Շվեյցարիան նույնպես ընձեռում է Հայաստանի նման հնարավորություն։ Customs preferences, which are offered by the GSP, can reduce the price of goods from Armenia up to 10%. Այդ օրինակ նախապատվությունները մաքսային ռեժիմում կարող են Հայաստանից Շվեյցարիա ներգրավող ապրանքների գինը ընդդուպ մինչև 10%-ով իջեցնել, նվազեցնել։ So this is very important for the further development of our trade, which is good but not so balanced. Սա առևտուրը խթանելու համար շատ լավ հանգամանք է, որը ողջունելի է, բայց այստեղ նաև ոչ այնքան հավասարակշիռ։
Switzerland is exporting 10 times more good to Armenia than vice versa. Որտեղ Շվեյցարիան Հայաստան 10-10 պատիկ ավելի արտահանում, քան Հայաստանը Շվեյցարիա։ What Armenia has to offer for Switzerland? Ինչ ունի առաջարկել Շվեյցարիան, շատ լավ հարց է Հայաստանը։ I would like to have as good tomatoes, for example, as good honey, trout. Ոնա ես կերազեի Շվեյցարիայում վայելել հայկականի պես լավ մեղր, լոլիկներ կամ իշխան ձուկ. Apricots and so on in Swiss supermarkets. Որ մեր սուպերմարկետներում այդ ամեն ինչը լիներ, լավ կլիներ։ So this is what Armenia has to offer to Switzerland and let's work on that. Եթե ցայլոց դա ունի Հայաստան առաջարկել, եկեք այդ ուղությամբ աշխատենք։ GSP is of course a very important part of all this. GSP-ն դրանում շատ մեծ դեր է կատարում։ And Armenia is also an interesting country when it comes to the level of scientific knowledge, which is Հայաստանը նաև մեծ հետաքրքրությունը ներկայացնում իր գիտական պոտենցիալով։ So when we speak about investments, it is remarkable that the Swiss pharmaceutical sector is already investing in research in Armenia. Ուստի պիտի ասեմ, որ արդեն բավական նշանակալի զարգացում կա Շվեյցարիայի դեղագործական սեկտորը արդեն իսկ Հայաստանում հետազոտական աշխատանքների մեջ ներդրումներ անում։ And I can tell you that this is remarkable in a country which has enjoyed 25 years of independence. Ընդհանուր տարվա անկախություն ունեցած երկրի համար դա ինստում է բավական տպավորիչ է։ Շնորհակալ եմ։ Ներեցեք ուղղակի մեկ հարց, ձեր հարցը վերաբերում է պարոն Դեսպանի ասացներին։ Այո, շնորհակալ եմ։ Խնդրում եմ փոխանցեք հոսափողը։ Well, I think it's also remarkable that in 2015, Switzerland was the top foreign investor in Armenia, according to Armenian statistics. Հայկական պաշտոնական վիճակագրությամբ 15 թվականին Շվեյցարիան Հայաստանում ամենամեծ ներդնողն էր արտասահմանյան. Globally, Switzerland is always among the top 10 investors worldwide. Աշխարհով մեկ էլ Շվեյցարիան միշտ վերին 10-տողերից մեկն է գրավում դրսում ներդրողների։ So, I don't think there is any impediment or any limit. Չեմ կարծում, թե որևէ սահման կա կամ առավելևս խոչընդոտ։ Armenia must of course make itself better known to foreign investors and also to Swiss foreign investors. Պարզապես Հայաստանը պետք է իրեն ավելի տեսանելի դարձնի, ավելի ճանաչելի դրսի ներդրողների համար, այդ թվում եւ Շվեյցարիայից։ But this is a process which I think is already on track. Բայց արդեն ընթացող process է։ And it is a long-term work that must be done on that. Ու բավական ջուր քաշող գործ է, այսինքն երկարաժամկետ աշխատանք է պահանջում։ So the potential is absolutely there. Ներուժը անհերքելորեն կա։ I have mentioned the pharmaceutical sector. Դեղագործական օրինակ ճյուղը նշեցի։ Manufacturing արտադրությունը։ For example, there is already cooperation, economical exchange and investment which takes place in the watchmaking sector. Ժամագործության մեջ արդեն փոխանակումներ կան եւ ներդրումներ են արվում։ The mining sector is also very important. Մեջ նույնպես կարևոր ճյուղ է։ Financial sector that we have already banking, insurance, for example, there is not much yet. So there are many sectors where Swiss companies are already active worldwide, but maybe not yet in Armenia. So our potential is definitely there. Ներողություն եմ խնդրում, միայն միկրոֆոնով ես խնդրում եմ, որովհետև մեզ live stream հետևում են։ From of course corruption, the tendency to monopolize is also very an important factor in the perception of a country. Երկրի ընկալման համատեքստում կոռուպցիան եւ միտումները մենաշնորների շատ կարևոր դեր են խաղում. There it is like the stability which I mentioned before. If a country is perceived as being not stable, then investors will not come to that. Ինչպես ասացի, կայունության անդրադառնալիս, եթե երկիրը ընկալվում է որպես ոչ կայուն, ապա ներդրողները բազմիցս մտածում են նախքան որոշում ունենալ։
And from our side, in cooperation with the Armenian government, what our task is to create the framework that investors want to come to Armenia. Մենք նույնպես մտադիր ենք եւ Հայաստանի կառավարության հետ համագործակցելով փորձում ենք հասնել նրան, որպեսզի միջավայրը գրավիչ դառնա ներդրողների համար. And of course we are addressing all these issues, stability, corruption, tendency to monopolization, but in the end the decision whether to invest or not is the decision of a private company, not of the Swiss or not of the Armenian government. Անշուշտ մենք անդրադառնում ենք բոլոր այդ հարցերին եւ կայունության եւ կոռուպցիայի եւ մենաշնորային միտումների, բայց ի վերջո որոշումը ներդնումը անել թե չէ, պատկանում է մասնավոր ընկերությունների ներդրողներին եւ այստեղ ոչ Շվեյցարիայի, ոչ Հայաստանի կառավարությունները ճնշում գործադրել չեն կարող։ Շնորհակալ եմ, խնդրեմ ներկայացեք ուղղակի ձեր հարցը։ Արտակարգական գործակալություն, եթե կարելի է, կարող է պարոն Դեսպանը նշել ընդհանուր ներդրումների ծավալը ինչ է, ինչքան է իրականացվել Շվեյցարիայի կողմից դեպի Հայաստան, կան արդյոք ներդրումային ծրագրեր, որոնք որ Հայաստանը իրականացնում է Շվեյցարիայում, եւ այս տարվա համար կան կոնկրետ ինչ-որ ներդրումային փաթեթներ, որոնք որ իրականացվել են հայկական տնտեսությունում այս տարի։ Thank you. I mentioned 2015. In 2015, according to Armenian statistics, Switzerland, Swiss companies invested $90 million in Armenia. Հայաստանի պաշտոնական վիճակագրության տվյալներով 15 թվականին շվեյցարական ընկերությունները Հայաստանում ներդրել են 90 միլիոն dollars. In that year, 2015, Switzerland was number one among all the investors. Այդ տարի բոլոր ներդրողների քանը շրջանում Հայաստանը, Շվեյցարիան առաջին տեղը գրավեց. But this from one year to the other year can vary very much. Տարեստարի իհարկե բավական փոփոխություններ են լինում. But Switzerland is always among the top 20 investors in Armenia. Շվեյցարիան երբևէ չի զիջում, դուրս չի գալիս վերին 20 տողերից Հայաստանում ներդնողների. And this has been going on for more than 20 years. Որ արդեն 20 տարի է ինչ այդպես է. So we can estimate that the volume is already quite significant. Բայց այսինքն արդեն իսկ բավական նշաձողը բարձր է ցավալի. For the current year I cannot talk on behalf of the companies. Ընդհանրիկ տարվա վերաբեր կապակցությամբ չեմ կարող իհարկե մասնավոր ընկերությունների անունից խոստումներ տալ. So as I said it's the decision of the private sector. Որտեղ ի վերջո որոշումը հենց իրենք են ընդունում. But I have no doubt that Armenia remains on the radar screen of Swiss companies as a potential country of investment. Բայց անհերքել է եւ ես ոչ մի կասկած չունեմ, որ Հայաստանը շարունակում է մնալ շվեյցարական լուրջ ընկերությունների ռադարի ներքո որպես ներդրումային լավ հնարավորություն։ Շնորհակալություն, հարցը նաեւ վերաբերվում էր նրան, թե Հայաստանի Շվեյցարիայում արդյոք որքան է ներդրում կատարվել անցյալ տարի, եթե ունեք տվյալներ խնդրում եմ ներկայացրեք։ That's a good question. I have no figures on that, but I know because these figures are not being measured in Switzerland. But I know already several cases of Armenian companies that had invested in Switzerland. I cannot name the names of the companies for reasons of confidentiality. Անունները տալ չեմ կարող, ես գաղտնապահության բան մոմենտը։ Բայց ճյուղերը կարող եմ ասել։ Watchmaking, ժամագործություն and information technology. Եվ տեղեկատվական տեխնոլոգիաներ։ Two sectors where Armenia and Switzerland are very good, are very performing. Այս երկու ճյուղերում Հայաստանն ու Շվեյցարիան շատ լավ սերտ հարաբերություններ ունեն։ Շնորհակալություն, պարոն Դեսպան։ Պարոն Դեսպան, Հայաստանը շատ է խոսում հատկապես Իրանի դեմ պատժամիջոցների վերացումից հետո այդ երկիր հնարավոր ներդրումների, առևտրատնտեսական հարաբերությունների զարգացման, ֆինանսական տրանզակցիաների զարգացման հնարավորությունների մասին։ Այստեղ Շվեյցարիան եւս մեկ անգամ նշեմ, որպես համաշխարհային ֆինանսական կենտրոններից մեկը, ինչպես է վերաբերում այդ հնարավորությանը։ Արդյոք Հայաստանը դիտարկում է դեպի Իրան դուրս գալու որպես հնարավորություն եւ արդյոք Շվեյցարիան քաջալերում է Իրանի հետ Հայաստան-Իրան ֆինանսական այս հարաբերությունները։ Thank you. Yes, concerning Iran, I think the global
situation around past conflict is improving. Շնորհակալություն Իրանի վերաբերյալ իհարկե համաշխարհային մթնոլորտ նախորդ կոնֆլիկտների հետո գնալով ավելի տակ բարելավում է. And with that economic opportunities arise. Սա իր հետ բերում է տնտեսական հնարավորություններ. Switzerland has, I mean, you mentioned the sanctions. Switzerland has always, of course, participated in measures which were decided on the global level by the United Nations. Հիշատակեցիք, Շվեյցարիան ՄԱԿ-ի սահմանած միջոցառումներին համաշխարհային մակարդակով միշտ մասնակցել է. But otherwise, we are interested in, and we have already good economic relations with Iran, and we are also interested in continuing but and expanding. Դրանով հանդերձ արդեն իսկ ունենք Իրանի հետ բավական լավ եւ զարգացող հարաբերություններ եւ շահագրգռված ենք դրանք շարունակելու։ You may know also this as an additional information that Switzerland is a protecting power and represents the consular and diplomatic interests of the United States in Iran. Տերևս եթե չգիտեիք, ասեմ նաեւ որ Շվեյցարիան ներկայացնում է Միացյալ Նահանգների շահերը Իրանում իր դիվանագիտական առաքելություն միջոցով. We can say that we already have and we had over the past 2-3 decades very intense relations with Iran. Այսինքն կարելի ասել, որ վերջին 2-3 տասնամյակների ընթացքում մենք արդեն բավական ինտենսիվ հարաբերություններ ունեցել ենք Իրանի հետ. Concerning Armenia, this is of course interesting country because it's a neighboring country to Iran. Հայաստանը այս տեսանկյունից անշուշտ հետաքրքրություն ներկայացնում է լինելով անմիջական հարևան Իրանի. It's one of the countries which have good relations with Iran. Եվ այն երկրներից է, որ բարի դրացական հարաբերություններ ունեն Իրանի հետ. And which potentially can also serve as a basis for trading for with Iran for investing in Iran. Ուստի անշուշտ ունի ներուժ հարթակ ծառայելու Իրանի հետ տնտեսական հարաբերությունների եւ առևտրի ծավալման. Here again it is of course the decision of the company whether it wants to operate in Iran itself or with Iran from Armenia. Այստեղ էլ ընտրությունը վերջնական մասնավոր ընկերության է պատկանում, այսինքն անմիջական պես եւ ամենջականորեն Իրանում գործել թե Իրանի հետ Հայաստանի միջոցով. To serve as a basis for economic relations with Iran, I think Armenia must also increase and intensify its own economic relations with that country. Բայց այնպես Իրանի հետ նման հարաբերություններ հաստատելու համար, հարթակ ծառայելու համար Հայաստանը ինքը պետք է բազմապատկի եւ ավելացնի ծավալները իր տնտեսական հարաբերությունների Իրանի հետ։ Շնորհակալություն։ Պարոն Դեսպան, մենք գիտենք, որ Շվեյցարիան չեզոքություն է դրսևորում միջազգային հարցերում, ինչպես եք վերաբերում, որ Բեռն Լեռնային Ղարաբաղի հակամարտության գործընթացում կարող է ինչ-որ դերակատարություն ունենա Շվեյցարիան, հաշվի առնելով Հայաստան-Թուրքիա, այսպես հարաբերությունների կարգավորման գործում Շվեյցարիայի ունեցած դերը։ Խոսքը հատկապես Լեռնային Ղարաբաղի հակամարտության համատեքստում երկու հասարակությունների, ուրեմն այսպես երկխոսության աջակցման մասին է։ Yeah, Switzerland has always expressed its determination to support the peaceful resolution of the conflict in Nagorno-Karabakh. Շվեյցարիան միշտ էլ իր հաստատակամությունն է արտահայտել հստակորեն ի սատարումն Լեռնային Ղարաբաղի խաղաղ հանգուցալուծման խնդրի։ So we continue to offer our good offices. This is a traditional activity in our external relations politically. Մենք շարունակում ենք առաջարկել մեր ծառայությունները, որը ավանդապես Շվեյցարիայի արտաքին քաղաքականության ուղություններից մեկն է եղել։ We have been working with Armenia and with all the parties involved very intensively during our two chairmanships in office of the OSCE in 1996 and in 2014. 96 թվականին եւ 2014 թվականին, երբ որ Շվեյցարիան ԵԱՀԿ-ի նախագահություններ ստանձնել, մենք շատ ինտենսիվ ներգրավված էինք Հայաստանի եւ հարևանների հարաբերությունների կարգավորման գործընթացում։ We believe that the ceasefire of 1994 must be respected. Մենք համարում ենք, որ 94 թվականի հրադադարի ռեժիմը պետք է անպայման հարգվի.
and that the Madrid principle, which have been elaborated later, are a very good basis to find a stable solution to the conflict. Եվ որ դրան հաջորդող ժամանակահատվածում մշակված մադրիդյան սկզբունքները կայուն հիմք կարող են ծառայել հետագա հանգուցալուծման համար. And I repeat what I already said, that it is in Armenia's interest, in the country's interest for development, economical development especially, to find a lasting and stable resolution to that conflict. Արտանիմ ասացը, որ Հայաստանի շահերին լավագույնս եւ տնտեսական եւ առասարակ երկրի շահերին համապատասխանում է կայուն մշտական հանգուցալուծում գտնելու դրան եւ խաղաղություն հաստատելու And if Switzerland with our good offices can be of help in that, we are more than ready to lend a hand. Եվ եթե Շվեյցարիան որևէ կերպ կարող է նպաստել այդ գործընթացին, մենք ավելի քան պատրաստական եւ ուրախ կլինենք ձեռքը մեկնելու։ Խնդրեմ։ Բարձրախոս փոխանցեք։ Կոնկրետ մոտ պահեք, մոտ։ Կոնկրետ հակառակորդ երկրից անդադա, այսպես ագրեսիվ ուժի դիմելու կոչեր են ընդունում, դրա վերաբերյալ ինչ կասեք, ու այստեղ հասցեական գնահատական պետք չէ, ինչ ես ձեզ կարող ես ասել նման կոչեր։ Քանի որ կարևորեցիք Well, Nagorno-Karabakh is a conflict which has not yet found a peaceful solution, so a peace agreement has not yet been signed. We want to assist all the conflicting parties in arriving to such a solution. Մենք ցանկանում ենք հակամարտության մեջ ներգրաված բոլոր կողմերին ուժանկություն ցուցաբերել նմանօրինակ խաղաղություն հասնելու. This involves a lot of diplomatic activity. Especially in the Organization of Security and Cooperation in Europe, the OSCE. And of course, this activity is going on not in the public forum. Եվ այս գործունեությունը անշուշտ հրապարակային չի ծավալվում։ So you will understand that a neutral country as Switzerland, which is active in good offices, cannot single out a single party to the conflict. Ուստ երևի կարող եք հասկանալ, որ չեզոք մի երկր, ինչպես ինչ Շվեյցարիան է, որը նաև իր ծառայություններն է տրամադրում այդ գործընթացին, չի կարող հրապարակավ որևէ նախապատվություն կամ ավելի հստակ դիրքորոշում ցուցաբերել տվյալ դեպքում։ Պարոն դեսպան, շնորհակալ եմ, Շվեյցարիան ներգրավված էր նաև հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացում 2009 թվականին, ուրեմն նախաստորագրված արձանագրությունները այդպես էլ ուրեմն չեն վավերացվել երկու երկրների խորհրդարաններում, ինչպես է գնահատում ընդհանրապես ներկայիս վիճակը հայ-թուրքական հարաբերություններում, արդյոք դրանց կարգավորման գործընթացին հնարավոր է նոր ուժ եւ այսպես նոր զարկ տալ, Շվեյցարիան կարող է վերստին միջնորդի դերակատարություն ստանձնել այստեղ։ Well, on Armenia-Turkey relations, the problem is that there is practically no relations in the world. And this is also seen from the Swiss perspective. It is not a natural situation between two countries which share a long history and a long geographical border. Շվեյցարիայի տեսանկյունից սա բնական իրավիճակ չի երկու երկրների միջև, որոնք երկար համատեղ պատմություն եւ նաեւ համատեղ սահման ունեն։ We must not forget that the most natural relations when it comes to our economic development are with our immediate neighbors. Չպետք է մոռանալ, որ տնտեսական զարգացման տեսանկյունից ամենաբնականոն եւ բնական հարաբերությունները առևտրային հենց ամիջական հարևանների հետ են լինում։ Switzerland had to learn this as well in its history. Շվեյցարիան էլ այս դասը քաղել է իր երկար պատմության ընթացքում. Our relations with our neighbors were not always that easy and that simple. Մեր հարաբերությունները մեր հարևանների հետ միշտ չի որ հեշտ ու հանգիստ են եղել. There was dispute, conflict, even war. Վեճեր են եղել, անգամ պատերազմ։ But nowadays
we have reached a stage where we have open borders, where much trade, personal exchange takes place over these borders. Մինչդեռ հիմա հասել ենք արդեն բաց սահմանների, առևտրաշրջանառության այդ սահմաններով եւ նաեւ անհատական շփումների. And this is the state of things which we would like to see one day between Armenia and Turkey. Ես այն բնականոն վիճակն է, որը մենք կցանկանայինք մի օր տեսնել նաեւ Հայաստան-Թուրքիա հարաբերություններում. So we have played, as you said correctly, an important role with the Zurich protocols, which were signed in 2009 but were never ratified. And of course, we are more than ready to assist both sides once they are ready to improve their relations again. Մենք ավելի քան պատրաստ ենք կրկին երկու կողմերին օժանդակություն տրամադրել այն ժամանակ, երբ նրանք դրա համար պատրաստ կլինեն։ Շնորհակալ եմ։ Պարոն դեսպան, Շվեյցարիան այն եզակի երկրներից է, որտեղ հայոց ցեղասպանության ժխտման պատասխանատվությունը օրենսդրորեն քրեականացված է։ Հայտնի է այս առումով Դողուփերին չեք նանդեմ Շվեյցարիայի գործով մարդուրանքների եվրոպական դատարանի որոշումը։ Այդ որոշումը հարց հետևյալն է, այդ որոշումը որևէ կերպ ազդել է Շվեյցարիայի ազգային օրենսդրության վրա, ցեղասպանության ժխտման պատասխանատվությունը քրեականացնելու տեսանկյունից։ Yes, the European Court of Human Rights has decided, as you said, after this verdict in Strasbourg, Switzerland doesn't have to change its anti-racism law. Միեդի վճռից հետո Ստրասբուրգում Շվեյցարիան պարտավոր չի որևէ կերպ լրացնել կամ փոփոխել իր հակառասիստական օրենսդրությունը. Because the legal provision which was in question is Article 261 of our Criminal Code. Օրենսական դրույթը, որին վերաբերում էր այդ վճիռը, 261 հոդվածն է մեր քրեական օրենսգրքի, which is called the anti-racism. Որը կոչվում է ռասիզմի դեմ դրույթ. Anti-racism law. Հակառասիստական օրենս. This Switzerland, after this verdict, doesn't have to change its Article 261 of the Criminal Code. Ուստի միեդի վճիռը չի պահանջում, որ Շվեյցարիան քրեական օրենսգրքի 261 հոդվածը որևէ կերպ փոփոխի. The European Court of Human Rights, in the case of Perinçek, has ruled only in this individual case. Այսինքն միեդի վճիռը Perinçek-ի գործով վերաբերում է կոնկրետ այդ անհատական իրավիճակին. And the Swiss courts must now revisit that international case, that individual case, but the legal basis remains unchanged. Այսինքն շվեյցարական դատական համակարգը պետք է հիմա անդրադառնա կոնկրետ այդ գործին, բայց ընդհանուր օրենսդրական կարգավորումը դրանից չի փոխվում։ Շնորհակալ եմ։ Պարոն դեսպան, հարց, որը վերաբերում է շվեյցարական բանակին, որը համարում է աշխարհում ամենամարտունակներից մեկը, հաշվի առնելով տարածաշրջանային հիմնախնդիրները, հնարավոր համարում եք արդյոք շվեյցարական բանակի մոդելի ներդրումը Հայաստանում, Հայաստանի զինված ուժերում, հատկապես որ Հայաստանում շատ է խոսում ազգ-բանակ կոնցեպտի իրականացման մասին։ You know that the Swiss Army has grown over centuries. This has been, again, a very long-term development. Երևի գիտեք, որ շվեյցարական բանակը իր ներկա տեսքին հասել է դարերի զարգացումների արդյունքում։ And it is a very Swiss institution in the sense that its main task is to defend our neutrality. Եվ անկախտելիորեն շվեյցարական երևույթ է դա, որովհետև իր հիմնական խնդիրը պաշտպանելն է Շվեյցարիայի ճեզոքությունը։ And it's not up to me to say whether Armenia should or should not take the Swiss army as a model. Ուստի ես չէ որ կարող եմ դատել արդյոք Հայաստանը կարող է ընդօրինակել շվեյցարական բանակի կառուցվածքը կամ մոտեցումները. But of course there are elements which we wish every country could adopt. Չնայած կան բաներ, որ մենք դեմ չենք լինի, եթե ցանկացած երկիր որտեգրեր, such as integrity, the respect of human rights, the prevention of corruption within the army. Ինչպես օրինակ ազնվությունը, մարդուրանքների հանդեպ հարգանքը, իրավախախտումների կանխարգելումը հենց բանակի մեջ.
And these are all elements where Switzerland is cooperating with Armenia already. Եվ այս ուղղություններով Շվեյցարիան արդեն իսկ Հայաստանի հետ համագործակցում է. In the framework of a program that we are implementing since a few years. Մի ծրագիր կա, որ արդեն մի քանի տարի է Հայաստանի զինուժի հետ մենք իրականացնում ենք։ Պարոն դեսպան, առաջիկայում սպասվում են համապետական ընտրություններ Հայաստանում, խորհրդարանական մոդելի է անցնում Հայաստանը կառավարման։ Ձեր գնահատմամբ արդյոք կտան այս ուրեմն ընտրությունները կտանեն Հայաստանը ժողովրդական զարգացման ճանապարհով, ինչ հեռանկարներ եք տեսնում մարդուիրանքների պաշտպանության և կոռուպցիայի դեմ պայքարի տեսակետից Հայաստանում? I think this is like what I said also on stability over 25 years of independence. Armenia has already made progress in both stability, in development of democracy. Of course, there is still a certain way to go. Ճիշտ ինչպես եւ ես ասացի կայունության վերաբերյալ, վերջին 25 տարիների ընթացքում Հայաստանը կայունության եւ ժողովրդավարության ձեռբերելու ճանապարհին բավական մեծ առաջընթաց ունեցավ, որը չի նշանակում, որ դեռևս մեծ ճանապարհ չկա նաեւ անցնելու. And if it comes to the change of system from presidential to parliamentary system, I can say that in the world we have examples of good performing democracies, both presidential or parliamentary systems. So there is no global preference, I think. Both systems have their աշխարհում եք նախապատվություն չկա, որովհետև եւ նախագահական եւ խորհրդանական համակարգով լավ գործող եւ կայուն պետական պետություններ կան։ I think the biggest importance for Armenia is the creation of a better level of mutual trust within the society. Ինձ թվում է Հայաստանի համար ավելի կարևոր խնդիրը ավելի համրացնել հասարակության մեջ փոխադարձ վստահության առկայությունը։ This is something which, from a Swiss point of view, we perceive that is still lacking in Armenia. Իսկ ամիբանը, որ շվեյցարական տեսանկյունից Հայաստանում դեռևս պակասում է. And of course, there is also a need of the civil society to be better involved in the political process. Եվ իհարկե կարիքա նաև ավելի մեծ ներգրավում ապահովել քաղաքական գործընթացներում քաղաքացիական հասարակության։ Շնորհակալություն։ Պարոն դեսպան, մեկ ոլորտ, որը որ բավականին հետաքրքիր է եւ Շվեյցարիայում եւ ուրեմն Հայաստանում, դա ቱրիզմն է, հատկապես լեռնային ቱրիզմը։ Հայաստանում հայտարարված է այդ ոլորտը, այսպես տնտեսության գերակայ ուղերից մեկը։ Շվեյցարիայում այն բավականին զարգացած է հատկապես լեռնային ቱրիզմը եւ առողջարանային, այսպես հանգիստը։ Ինչ է կարծում, ինչ է պակասում Հայաստանում այս ոլորտին եւ ինչ հնարավորություններ եք տեսնում դրա զարգացման համար։ Well, first of all, I must say, and I think I have already said, that whoever comes to Armenia, and this is our experience, returns to Switzerland very enriched. It is for the big majority of visitors of Armenia, be they business travelers or tourists, the Armenian experience is very enriching. Փորձը ցույց է տալիս, որ Հայաստանից վերադարձողները Շվեյցարիա միշտ գալիս են ավելի հարստացված, լինի գործնական նպատակներով եկած թե զբոսաշրջիկներ, անվարանորեն իրենք Շվեյցարիա վերադառնալիս խիստ տպավորված են միշտ լինում եւ հարստացված։ And being a mountainous country, a landlocked country, Switzerland, we can say that Armenia has a huge potential because we can compare ourselves with this beautiful country. Մենք կարող ենք համեմատվել ձեր գեղեցիկ երկրի հետ, երկուսը էլ ծով ունենք եւ լեռնային երկրներ ենք։ Quite a big challenge for Armenia is that it is still relatively little known. Այստանի համար մարտարվելային է, որ համեմատաբար ինքը դեռևս քիչ ճանաչված է աշխարհում։ Not everybody is an expert on history. Ոչ բոլորն են պատմության քաջ գիտակներ. And doesn't know about the richness of Armenian history. Որպեսի գնահատեն Հայաստանի պատմության հարստությունը. And of course there are many other countries which compete for the tourism, the global tourism. Եվ աշխատում է շատ այլ երկրներ, որոնք մրցակցում են համաշխարհային զբոսաշրջության հոսքերի համար։ But I have seen an important increase in tourists from Switzerland. Բայց ես արդեն տեսել եմ, որ բավական կարևոր աճել է Շվեյցարիայից եկող զբոսաշրջիկների ծավալը։ With a 10% increase from year to year. Տարեստարի 10%-ով ավելանում է վերջին տարիների ընթացքում Շվեյցարիայից եկողների քանակը։
And I think Armenia is doing a good job. Hotels are opened, new resorts. There might be an additional effort which must be made on the global scene in order to make what we call country branding. I mean, to put Armenia on the map of the international tourist. Mm-hmm. Շնորհակալ եմ։ Եվ 2017-ի համար, պարոն դեսպան, ինչ ծրագրեր կան եւ արդյոք նախատեսվում են փոխայցելություններ։ We have our yearly political consultations which take place between the ministries of foreign affairs. Մեր արտգործնախարարությունների մեջ ծրագրված տարեկան փոխանակումները կանոնավոր տեղի են ունենում։ We are cooperating in the framework of Francophonie, of the Settimana della Lingua Italiana. We have many, many cultural projects which we want to realize this year. Francophonie եւ Իտալոյան լեզվի շապատորյակի շրջանակներում ունենք նաեւ բազմաթիվ այլ մշակութային նախաձեռնություններ ու ծրագրեր. And we are right at the beginning of the year, so high level visits, they can also be announced on a very short term. Տարին դեռ նոր է սկսում, իսկ բարձր մակարդակի այցելությունները հայտարարվում են այցելությանը նախորդող անմիջապես ժամանակահատվածում. So we will see, but I'm sure that it will be again an intense year on the way of the bettering of our mutual bilateral relations between Armenia and Switzerland. Շնորհակալ եմ, պարոն դեսպան, մեր հրավեր ընդունելու եւ ներկա գտնվելու համար, եթե կա ինչ-որ բան, որի մասին մենք չխոսեցինք եւ ես չհարցրեցի ձեզ, դուք դրա հնարավորությունն ունեք հիմա ասելու, եթե չկա, մենք անցնենք ասուլիսի ամփոփմանը։ Well, maybe on a more personal note, it has been now 3.5 years that I have been working in this beautiful country. Դե անձնական դիտարկում անեմ, արդեն 2.5 տարի է, ինչ ես ձեր գեղեցիկ երկրում աշխատում եմ. I'm looking forward to the time that is still remaining that I can contribute to the increasing and the development of our relations. Նախորդ վայելում եմ արդեն կանխաճաշակում եմ այն ժամանակը, որ մնացել է ձեր երկրում աշխատելու եւ իմ նպաստը բերելու մեր հարաբերությունների սերտացմանը. I've been working in 5 countries I think so far. Մինչ որս 5 երկրում եմ աշխատել. And I can say that Armenia is particularly rewarding because the society ամենամեծ բավականություն պատճառովներ դրանց շարքում. Society is very interested in having these exchanges with the outside world. Որտեղ ձեր հանրությունը շատ հետաքրքրված է արտաքին աշխարհի հետ կապերը պահպանելու. Is very curious about countries like Switzerland. Շատ հետաքրքրած է ժողովուրդը մարդավանջ Շվեյցարիայի հանդեպ. Armenian partners have an ability to take over our initiatives and to develop them into something even better. Հայաստանյան գործընկերները անմիջապես մեր նախաձեռնությունները վերցնում ու դեռ ավելի թափ ու զարգացում են դրանց տալիս. And finally we appreciate the quality of life that your country offers, the warmth of the people and the հյուրասիրություն, how do you say? Ժողովրդի ջերմությունը, կյանքի որակը եւ հյուրասիրությունը խիստ տպավորիչ են. Thank you very much. Շնորհակալ եմ, պարոն դեսպան, մեդիակենտրոնում մենք քննարկեցինք Հայաստան-Շվեյցարիա հարաբերությունները Շվեյցարիայի համադաշտության արտակարգ և լիազոր դեսպան Լուկաս Գասերի հետ։ Շնորհակալ եմ մեր հրավեր ընդունելու և ներկա գտնվելու համար։ Մինչ նոր հանդիպում։ Thank you very much.